Տեր հայրա, ինչպես գիտենք, արդեն մեկ ամսից ավելի է Տավուշը հանուն հայրենիքի շարժումը Փակրած սրբազանի առաջնորդությամբ անհնազանդության ակցիաներ է կազմակերպում՝ ի աջակցություն Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումների։ Կուզեի ձեր կարծիքը իմանալ այս շարժման մասին և արդյոք սա այն պահն էր, երբ եկեղեցին փորձում է իր ավանդն ունենալ պետականությունը փրկելու գործում։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, որ եկեղեցին ուզում է իր ավանդը ներդնել պետական աշինության և պետականապրկության համար, ինչը որ անում է եկեղեցին, և շատ մարդիկ, ովքեր ականջալուր չեն և ականատես են, բայց չեն տեսնում կատարվածը, փորձում են այլ կերպ ծուրանգնով և ծուր հայլիով մեկ անել, բայց դա այնպես է, ինչպես որ նշեցիք, որ պետականության քրկության համար այս շարժումը, բայց շատերը ուրիշ բան են տեսնում այստեղ, ինչը որ չկա, որովհետև ինչու եմ վստահ այդպես, լսում եմ Փակրած սրբազանին և այս ընթացքին հետևում եմ, որովհետև հարցը վերաբերում է հայրենիքին, Հայաստանին և պետականությանը, մեր ինքնությանն է վերաբերվում և հետևապես անտարբեր ցանկացած հայ չի կարող մնալ այս կադարվածի հետ կապված, անտարբեր ուղղակի չի կարող մնալ, եթե ինքը հայ է, ոչ թե հայախոս, այլ հայ։ Հետևապես այո, Փակրած սրբազանի շարժումը լցված է հայրենապետության գործին, Աստված թող զորացնի այդ շարժումը և հասնի նպատակին այդ շարժումը ունենալով բարի պտուղներ և պահելով այն պետականությունն ու ինքնությունը, որը շատ դժվարությամբ և այրանքնով շահել են մեր եղբայրները, նաև զավակները, կասեի։ Տեր հայր, երբ եկեղեցին խոսում է իշխանության ազգադավ ծրագրերի մասին, երբ բարձրաձայնում է այն մտավախությունները, որոնք ինքը տեսնում է եկեղեցականներին մեղադրում են քաղաքականությամբ զբաղվելու մեջ, այս մասով իշխանությունների դիրքորոշման վերաբերյալ ձեր կարծիքը կուզեի իմանալ, իշխանությունները արդյոք վախեր ունեն հայ առաքելական եկեղեցուց։ Ուրեմն, ինչպես նշեցիք, եկեղեցին քաղաքականությամբ զբաղվում է, ասել է մի քիչ վրիպում կլինի, եկեղեցին չէ, որ զբաղվում է քաղաքականությամբ, այլ Փակրած սրբազանը քաղաքական առաջնորդությամբ շարժում է ղեկավարում, իսկ եկեղեցին էլ բարձրաձայնում է այն, ինչը որ տեղի է ունենում հայրենիքի մեջ, ճշմարտացիորեն է բարձրաձայնում այդ մասին, և շատերը համարում են քաղաքականությամբ զբաղվել, իսկ եթե ինչ-որ հարցի շուրջ էլ քաղաքական տեսակետ է հնչում, ուրեմն քաղաքական գործիչների չկա այդ տեսակետը և իրենք իրենց գործը լավ չեն անում և եկեղեցին փորձում է լրացնել, որովհետև խոսքը առանց գործի մեղած է, ինչպես կասեր Պողոս Առաքյալը և բնում կտակել էր այն, այդպես էլ մարմին առանց հոգու է մեռած, հետևապես պետությունը եկեղեցին միասնական պետք է գործեն և եկեղեցին իր խոնարհությամբ Աստվածո հաջողերով փորձում է այդ բացերը լրացնել։ Եվ իշխանական վախերի մասին ամեն բան ակնհայտ է, և եկեղեցին այդ ակնհայտը խոսում է և մարդկանց հայացքն է բացում կատարվելիքի վերաբերյալ, և նաև այն, որ վախեր կան, դա հստակ է, դա արդեն երևաց սարդարապատում կատարված մեղմ ասած հայդարագության, ինչպես ձևակերպել չեմ կարող, անգամ չեմ կարող ձևակերպել ուղղակի օրը, թե ինչ տեղի ունեցավ, ուրեմն վախեր հստակ կան, որովհետև անգամ խոսում է խաչից և խաչի նյութից, և այդ խաչի նյութը սարսափանք է այն մարդկանց համար, ովքեր որ բարձրաձայնում մի քիչ հեգնական կերպով և չեն մտածում, թե ինչ է նշանակությունը խաչի, Աստծո զորությունն է, և ինչպես տատևածին կձևակերպեր, խապանիշն է ամենայնչ արյած, և ահավասիկ խաչակնքվող ժողովուրդը, որ հայ ժողովուրդն է, ոչ թե հայախոս էլ եմ ասում, այլ հայ ժողովուրդն է, պետք է խաչի նշանով խապանի ամենայն չարիք, որը տեղի է ունենում թե մեր սամաններից ներս, թե սամանների շուրջ։ Տեր հայր, մենք տեսանք նաև, որ իշխանականների կողմից Փակրած սրբազանը թիրախավորվեց, մենք տեսանք նաև այսօր
քաշ քշեցին սրբազանին ոստիկանները, մենք տեսնում ենք այդ վերաբերմունքը սրբազանի նկատմամբ, կարծում եմ ձեզ համար էլ իշխանության վերաբերմունքը ակնհայտ է հայ առաքելական եկեղեցու հոգևոր առաջնորդների նկատմամբ։ Բնականաբար ակնհայտ է այդ ամենը, եւ ակնհայտ էր դեռևս վաղուց, սակայն ժողովրդին ակնհայտ չէր, ովքեր որ շատ չէր տեսնում այս ամեն ինչը, բայց այս շարժումը նաեւ այդ գերձիկի այդ ստի վրա է լույս սփրեց, եւ ժողովրդը իրականում տեսնում է, թե ինչ է կատարվում, եւ այս հարցը, քանի որ տվեցիք, իմ մտաբերեցի Ղուկասի Ավետարանից մեկ հատված, որ կուզենամ ընդերձել, եթե կարող եմ։ Ուրեմն շատ կարևոր հատված է, նաև այս ամբողջ կադարվածի հետ կախված, ընդերցում եմ Ղուկասի Ավետարանի 10-րդ գլխի 16 համարը, որում որ ասվում է, ով որ ձեզ է լսում, ինձ է լսում, և ով ձեզ է մերժում, ինձ է մերժում, և ով որ ինձ է մերժում, ինձ ուղարգողին է մերժում, և ով որ ինձ է լսում, լսում է նրան, ով ինձ ուղարկեց։ Ահավասիկ այն առաջնորդները, ովքեր որ առաքելա հաստատ և Քրիստոսահիմն օծմամբ լծվել են ծառայության եկեղեցուներ, որը նաև այն ժողովուրդն է մգրտյալ, և եկեղեցին չպատկերացնենք միայն սևազգեստներին և վեղավորավոր ոգևորականներին, այն ժողովուրդը, ովքեր որ մգրտված է և ոչվում է քրիստոնյա, ահավասիկ նրանց առաջնորդն է, ոչ միայն Բագրատ Սրբազանը, այլ նաև այն առաջնորդները, որոնք ունեն մեկ Տեր և մեկ Օձյան, Տեր և Բերգիչ Հիսուս Քրիստոսը, որի իշխանությունը, որ ծառայեցնում են իսկ այս ժողովրդին, և ահավասիկ մերժված են։ Ահա այս իշխանության նկարագիրը հանդեպ եկեղեցու, որի նկարագրությունը Ղուկասի Ավետարանի մեջ շատ հստակաբար դրվում է։ Տեր Հայր, հետաքրքիր է նաև գաղափարախոսությունը Բագրատ Սրբազանի շարժման, հայ հայրենիք Աստված տաճարը հաղթելու է փողոցին, ձևակերպումները շատ հետաքրքիր են, մեսիջներ կան այդ ամեն ինչի մեջ, կուզեի ձեր կարծիքն իմանալ այս մասով։ Մեսիջները կան, հետաքրքիր է ձևակերպումը, եւ այո, նաեւ ձևակերպումը ինքը ոչ միայն ձևակերպում է և միստիկ ինչ-որ մեկ բան է, այլ իրականությունն է, որ խոսում է, սա իմ կարծիքը։ Այն ինչը, որ արտահայտում է Բագրատ Սրբազանը, արտահայտում է իրականությունը, որ ասո կամուկ դուր լինի, ասո կամուկ, ոչ մեր ուզելով կամ մյուսի ցանկանալով կամ մեկի կարծիքով, այլ ասո կամուկ դուր բարին հաղթի և չարնել խապանվի։ Եթե մենք նաև տեսանք, որ շատերը Բագրատ Սրբազանի քայլերը այսպես փորձում էին զուգորդել 2018-ին մեր երկրում տեղի ունեցած անհասկանալի իրավիճակի հետ, բայց Բագրատ Սրբազանը կոնկրետ է ասում, սևեր, սպիտակներ չկան, եռագույնը հաղթելու է սպիտակին, սևին, ինչու են այսպես տարածում այդպիսի զուգորդությունները, այդպիսի համեմատականները, որ նույն քայլերով է Բագրատ Սրբազանը գնում, ինչ 2018-ին Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ինչ ուզում ասում եմ, Բագրատ Սրբազանն իր ասելիքն ունի, և Բագրատ Սրբազանը հստակ ձևակերպում է ամեն բան, և մյուսներն էլ փորձում են հակադարձել, և Բագրատ Սրբազանի խոսքը այն լույսն է, որ պետք է ցույց տա ժողովրդին, ոչ թե պետք է պարտադրի կամ ինչ-որ մեկի կարծիքով առաջնորդի, այլ պետք է ցույց տա, ահավասիկ, այս կողմը խոսացում եւ այս կողմը, եւ այս խոսքի հետ կապված նաեւ գործը պետք է տեսնի, այս կողմի խոսացողի եւ այս մյուս կողմի խոսացողի, եւ այս երկուսով պետք է ծանրակշիռ անի, թե ահա ինչ են խոսում, եւ այն կողմի ինչու է այդպես խոսում, եւ Բագրատ Սրբազանը ինչու է այդպես ոգեկոչում։ Այս ուրեմն անխատեսելի ամեն բան, որովհետև ամեն բան ոչ թե մութ սենյակներում է տեղ ունենում, այլ բաց է իբայ ժողովրդի աչքի առաջ, և գնահատողը դու ժողովուրդը լինի, և թող տեսնի, թե ինչ է կատարվում, բայց ոչ թե մեկ կողմը նայելով, այլ երկու կողմներ նայելով, և ինքը թող իր արտար դատը ունենա հանդեպ երկու կողմերի էլ, և ինքը թող որոշի, ասո կամոք որոշի, ոչ թե իր քմահաճույքով, ինչպես մինչև սա ընդրություններ էին տեղի ունենում, այլ ասո կամոք և օջախորության մեջ։ Իսկ իշխանության վախերը ինչով է բացատրվում։
Իրանք ցույց են տալիս, իրենք են բացահայտում, ես չէ որ պետք է խոսեմ այդ մասին։ Իրենց նայելով արդեն իսկ բացահայտում են այդ վախերը։ Հիմա գնահատականը թող ամեն մեկը տա, և ամեն մեկն էլ այդ գնահատականը տալով պետք է նույնականանա այն մտքի մեջ, որ ինչու համար են այս իշխանությունները վախենում եկեղեցու այս կեցվածքից, ինչու օրինակի համար, երբ որ ճշմարտություն ես խոսում, դա վախ է հարուցում, ինչու համար, նշանակում մյուս կողմը ճշմարտացի չէ, չէ, իրենց գործերը այդպիսին են, մենք գործերի հետ գործում ենք, թե միայն խոսքի, վստահաբար գործերի հետ նաև, որ սա են ասում և այլ բան են գործում, և Բաքրաթ Ձերբազյանը ցույց է տալիս ահավասի, որ ահա, սա ասել ես, հա, և ինչ ես արել դրա փոխարեն, իրենք թող այս հարցին պատասխանեն, շատ կարևոր է, հա, այն, որ հրապարակեցին, հրապարակում, ինչը որ խոսվել էր, ինչը որ ժողովրդին խոստացվել էր, չէ, և ինչ է կատարվել մինչև հիմա, ահավասի, սա քննեցեք, և ուրիշ ոչ մի բան, և մենք էլ ոգևորականներս, հա, ազատ ենք ամեն մեկս մեր կարծիքի մեջ, և ոչ մեկը պարտավորված չէ, և ինչպես որ ժողովուրդն է նայում և հանգում եզրակացնում է, հա, որն է ճշմարիտ և որն է կեղծիքը, այնպես է մեկ հոգևորականներս, և որից է մեկի կողմից ոչ մեկը պարտավորված և ուղղորդված չեն, ինչպես որ ես այս պահին տալով այս հարցազրույցը, որ հոժարականությամբ իսեր նաև իմ հանրության, իմ համայնքի, ես իմ կարծիքն եմ այնում, որ ահավասիկ ամեն մեկը թող ազատ լինեն իրենց ընտրության մեջ, և իրենց ընտրությունը թող ոչ մեկին չհեռացնի Աստծուց, և ոչ մեկը իրենց ընտրությունը կատարելով այս իրավիճակի մեջ չնստեն դատավորի ատորեն, և չսկսեն մյուսին դատապարտել, հայհոյել կամ հակառակախոսել և դրանով հեռանալ Աստծուց, այլ մշտապես ինչ կարծիք էլ որ ունենան ամեն մեկը, սիրով իրար հետ այդ կարծիքը կիսվեն և միշտ հիշեն, որ երբ որ կաղնում ենք աղոտքի, միասնական, ասում ենք հայր մեր, որ երգին լսես, խոսքը վերաբերում է նրանց, ովքեր որ այս աղոտքը միասնական են անում, որովհետև տեսանք, որ Հայաստանի մեջ, հա, ինչ-որ տեղում էր կար վիճակ, որ բոլորը չէին ասում այդպես, և որ զավակ չէին համարում իրենց, այլ մեջքով շրջված կաղնած էին։